Բաքրյան հուլիսի 1-ից ապակրիականացվել է ծանր վիրավորանքի հոդվածը։ Ես հիշեցնեմ, որ արդեն 1 տարվա ընթացքում 800-ից ավելի քրեական գործեր են հարուցվել, մի քանի տասնյակ մեղադրյալի կարգավիճակ ունեցող անձինք կան։ Արդյոք ձեր դիտարկմամբ սա խոսքի ազատության սահմանափակման, մարդու իրավունքների ոտնահարման մասին չի խոսում, ինչ կարող եք ասել այդ մասին։ Դե այդ կարծիքները վաղուց են հնչել, դեռ երբ որ նախագիծ էր այս հոդվածը, օրենսդրական փոփոխությունը, քաղաքացիական հասարակության մի մասը պահանջում էր չընդունել այդ օրենքը, իսկ մի մասը լուր էր։ Հիմա ստացվել, որ ճիշտ են այն մարդիկ, ովքեր պահանջում են այս օրենքը չընդունել, այդ օրենքը պահանջում են չընդունել լրատվամիջոցները, լրատվամիջոցները, լրագրողների իրավունքներով զբաղվող իրապաշտպան կառույցները, մասնագիտական կառույցները և նաև իհարկե Եվրոպայի խորհուրդը, ԵԽՎ բանաձևում Եվրոպայի խորհուրդը նշեց, որ իհարկե այն կոնտեքստում, որ պատերազմի ժամանակ և պատերազմից հետո մեծ քանակությամբ ապելակացության խոսք է գեներացվել, այդուհանդերձ գտնում է, որ կներեք վիրավորական և վուլգար խոսք է ձևավորվել, բայց նման խոսքին հակադարձելու առավել ճիշտ եղանակը դա քաղաքացիական իրավական կարգավորումն է, այլ ոչ թե քրեական իրավական կարգավորումը։ Գիտեք, նույնիսկ եթե այդ օրենքը չկիրառվեր, որևէ մեկին մեղադրանք չառաջադրվեր, այդ նորմի գոյությունը արդեն իսկ կաշկանդելու էր լրագրողներին, իրապաշտպաններին և բոլոր այն մարդկանց, ովքեր ուզում են ելույթ ունենալ իրենց կարծիքը արտահայտել սոցիալական ցանցերում և այլն, և դա անում են մի փոքր հախուռն կամ էմոցիոնալ, որովհետև խոսքը վերաբերում է ազգային անվտանգության խնդիրների և մարդկանց կյանքին։ Այսինքն ձեր հարցին պատասխանը, որ նույնիսկ եթե դա չկիրառվեր, իր գոյությամբ արդեն իսկ նա կաշկանդելու էր անձանց ազատորեն արտահայտվելու։ Պարոն Ղազարյան, Freedom House-ը անընդհատ ահազանգում էր, ինչպես նաև ԵԽՎ-ում անընդհատ քննադատվում էր, որ խոսքի ազատությունը Հայաստանում կարծես հետնահանջ է ունենում։ Ինչ է կարծում, արդյոք հնարավոր է, որ այս ֆոնին, այս ահազանգերի ֆոնին որոշե քննադատության նախարարությունը ապակրիականացնել այս հոդվածը։ Դե լավ է ուշ, քան երբեք, կամ ավելի ուշ, և լավ է, որ իշխանությունները ականջալուր եղան, սակայն վատ է, որ ականջալուր եղան միայն Եվրոպայի խորհրդի քաղաքական ճնշումներից հետո, և կրկնեմ, քաղաքացիական հասարակության մի մասը, այդ թվում մասնագիտական համայնքը պահանջում էին այդ օրենքը չընդունել, բայց հակադարձ կարծիքը կար, որ եկեք մի որոշ ժամանակով այսպես ասած շոկային թերապիա իրականացնենք, որոշ երկրներ անցել են նման փուլերով, և դուք կտեսնեք, թե ինչ արդյունքներ մենք ունենք, հայուանքները կպակասեն։ Նախ, քանի կա մարդկությունը, այնքան էլ կլինի հայուանքը, այսինքն մարդիկ հայել են, այնպես որ հայելը դարձնել քրեականացել, քրեականացնել դա անլուրջ է, կարելի է քրեականացնել նույն հայուանքը, եթե իր մեջ պարունակում է խտրականություն, ատելություն, շնաման կամ անհանդուրժողականություն, և դա մասամբ արվել է նոր քրեական օրենսդրական գրքում, բավական բարեհաջող նորմ կա, այսինքն հանրային վտանգավորությունը ներկայացնում ոչ թե հայուանքը, այլ անհանդուրժողականությունը, խտրականությունը, որովհետև դրանք ծնում են թշնամություն և ծնում են բռնություն, իսկ հայուանքը իրավական պաշտպանության միջոց թող լինի քաղաքացի իրավական կարգով, այսինքն թող անձը իր ձեռքը վերցնի իրեն պաշտպանելու նախաձեռնությունը, այլ ոչ թե պետությունը դրանով զբաղվում, որովհետև երբ որ պետությունն է դրանով զբաղվում, մեծ է գայթակղությունը, որ այդ հայցի հետ միասին բազմաթիվ այլ խնդիրներ էլ կլուծի ի վնաս արտահայտվելու ազատության իրավունքին։ Դա է պատճառը, որ եվրոպական հանրային կարգը այսօր նշում է, որ մենք բոլորս, եվրոպական ընտանիքը գնում է ապակրիականացում, դեֆամացիայի, վիրավորանքի զրպարտության ապակրիականացում, և դա ասվել է դեռ 2008 թվականին, այնպես որ իշխանությունների ժամանակավոր շեղումը իրեն չարդարացրեց, և չկա որևէ նաև վիճակագրական տվյալներ, թե մարդիկ դադարել են հայել, ավելի քիչ են հայում, թե ավելի քիչ են հայում, իհարկե նման վիճակագրություն դժվար է նույնիսկ կազմել, որովհետև պարզ չէ, թե ինչ է հայուանքը, և նմանապես որևէ մեկը դեռ չի չափել, թե որքանով է կաշկանդել այս նորմի գոյությունը անցած 1 կամ 1.5 տարվա ընթացքում հանրային նշանակության խոսքի ծավալմանը, բայց բոլոր դեպքերում մեզ մնում է միայն ողջունել իշխանությունների այս քայլը և հուսալ, որ որոշ ժամանակից իշխանությունները նորից չեն վերականգնի նմանատիպ նորմ, որովհետև դա հեշտությամբ կարող են անել, որովհետև իրենք ունեն բացարձակ մեծամասնություն օրենսդիրմ առնում, շատերը գտնում են, որ պետք է քրեականացված մնա, ես էլ եմ գտնում, որ որոշ դեպքերում քաղաքացիական նորմը
չի կարող լուծել հանրային նշանակության խնդիր, օրինակ երբ որ քաղաքացին անդադար հայհոյում է Facebook-ով, դա նույնն է ինչ որ Կանգնես Բաղրամյան փողոտայում եւ հրաապարակավ հայհոյես։ Այստեղ որոշ դեպքերում պետք է քրեական իրավունքի կանխարգելող, ճնշող, պատժող ֆունկցիան։ Բայց դա պետք էր անել զգուշորեն, սահմանումները զգուշորեն մշակել եւ ամենակարևորը զգուշորեն կիրառել։ Եվրոպայի խորհրդին հունից հանեց ոչ այնքան այդ նորմի ձևակերպումը, որքան 800 կամ 900, եթե դա ճիշտ է այդ վիճակագրությունը, այս փոքրիկ երկրի համար 3 միլիոն բնակիչների համար այդ առելի քանակությամբ գործերը, որտեղ ճնշող մեծամասն այն գործեր են, որտեղ տուժողները բարձրաստիճան ճաշտում տրանզիտ են։ Եվրոպայի խորհրդին դա մտահոգեց, որովհետև դա արդեն գնում էր դեմ եվրոպական արժեքներին։ Եթե այդ պրակտիկան չլներ, այս նորմը կշարունակեր մնալ, այնպես ինչպես եվրոպական երկրների մեծ մասում դեռ դեֆամացիան քրեականացված է եւ այդ երկրները որևէ խնդիր չունեն եվրոպայի խորհրդի հետ։ Մենք ավելի շատ խնդիր ունենք, քանի որ մենք մոնիտորինգի տակ ենք գտնվում։ Որոշ երկրներ ազատված են մոնիտորինգից, որտեղ լավ ցուցանիշներ են ցույց տվել, բայց մեր նման երկրները, որոնք դեռ մոնիտորինգի տակ են գտնվում, իրենք առավել զգուշ պետք է լինեն նման օրենքներ ընդունելիս։ Պարոն Ղազարյան, ես հիշեցնեմ, որ մոտ 2 ամիս առաջ բարձր դատարանը սահմանադրական էր ճանաչել այս հոդվածը։ Ինչ եք կարծում արտադրության նախարարության այս որոշումը, որևէ գերփարված կամ ինչ է սա, եթե բարձր դատարանը սահմանադրական էր ճանաչել այս հոդվածը, որևէ խնդիր չի տեսել։ Ես վստահ եմ, որ բարձր դատարանը այսպես թե այնպես սահմանադրականը ճանաչելու, որովհետև իրապես իր ամբողջ խորությամբ զուտ իրավական հարցում որ նայեք, նման հոդվածները հակասահմանադրական չեն, որովհետև շատ պետություններ կներեք շարունակում են պահպանել մասամբ քրեականացված եւ որովհետեւ երբեմն այո քրեական իրավունքը դա ամենահամարժեք արձագանքը կլինի մարդու տվյալ վարքագծին, բայց խնդրահարույցը ոչ թե կրկնեմ նորմի գոյությունը, այլ դրա կիրառությունը։ Ամենուր չեմ կարծում, որ սահմանադրական դատարանը սխալվել է, ինքնին նման նորմերը չեն միջամտում մարդու իրավունքներին ավելին քան անհրաժեշտ է եւ չեն հակասում մարդու հիմնարար իրավունքներին արտահայտվելու ազատությանը, եթե դա կիրառվի խիստ համարժեք կերպով։ Քաղաքացի իրավական տիրույթը մեր դատավորները կուտակել են առելի փորձ եւ վիրավորանքի զրպարտության գործերով շատ համաչափ են կիրառում օրենքը, արդեն առնվազն 2012 թվականից սկսած։ Եվ դուք ինքներդ էլ երևի հաստատեք, որ բողոքներ չկան այս առումով, ոչ քաղաքացական հասարակության կողմից, ոչ էլ նույնիսկ պետական մարմինների եւ իրավաբանների համայնքի կողմից։ Իսկ երբ որ քրեականացվում է այդ նորմը, դա դեռ ոչինչ, բայց երբ որ սկսում են գործեր հարուցվել եւ հիմնականում պաշտպանության տակ են վերցվում, այն էլ որակյալ հատկանիշով բարձրաստիճան պաշտոնատար անձինք, պարզվել է այդ օրենքը գրված է նրա համար, որ էապես նվազեցվի նրանց վերաբերյալ քննադատությունները։ Իհարկե անթույլատրելի հայհոյանքը, դա դեմ է եւ հասարակական նորմերին, բարոյական նորմերին եւ այլ, բայց կրկին պետք է համարժեք իրավական պաշտպանության միջոց փնտրել եւ դա քաղաքացիական պաշտպանության, իրավական պաշտպանության միջոցն է։ Քրեականը ինքը քրեական իրավունքը ունի մի հատկություն, որը չունի քաղաքացիական իրավունքը, դա նորմի կանխարգելող, նորմի պատժող բնույթն է։ Եվ եթե կիրառում մեկ անձի նկատմամբ, դա անպայման հորիզոնական ազդեցությունն է։ Հենց դա է պատճառը, որ վիրավորանք կամ զրպարտությունը չպետք է քրեականացվի։ Միայն դա է պատճառը։ Մեկ խնդիր լուծելով լուծում են նաև բազմաթիվ այլ խնդիրը, միջդեռ այնտեղ կարող ելնել հանրային նշանակության խոսք եւ պետք է թողնել, որ այդ խոսքը ծավալվի։ Դա է պատճառը, որ քրեական իրավունքը դա համարժեք արձագանք չէ, որպես իրավական պաշտպանության միջոց։